ինչ-որ բարերաբանությամբ հրապարակում են տեղեկություններ մինչև նախորդ ժամը քննարկության մասնակցած ընտրողներին ծնի վերաբերյալ։ Այս պահին կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի տեղակալ Լաուրա Գալստյանը կներկայացնի տեղեկություններ ժամը 11:00-ի դրությամբ ընտրողների ծնի վերաբերյալ տեղեկատվություն ըստ Երևան քաղաքի 12 վարչական շրջաններին։ Շնորհակալություն։ Ներկայացնում եմ Երևան նավականի 2018 թվականի սեպտեմբերի 23-ի ապահովությունների վերաբերյալ մասնակիցների վերաբերյալ տեղեկատվությունը, շնորհակալ ապահովությունների ներկայացնում եւ տեղեկատվությունը ներկայացնում ըստ Երևան քաղաքի վարչական շրջանների։ Տեղեկատվությունը ստացվել է ժամը 11:00-ի դրությամբ։ Եվ այսպես, աջակցել վարչական շրջան, վերաբերյալ իրավունք ունեցող անձանց ընդհանուր թիվը 85,192, գրավության մասնակիցների թիվը 7,796, կամքորումին է 9.18%, ապան վարչական շրջան 39,994, գրավելու իրավունք ունեցող անձ, գրավության մասնակցել է 4,377, կամ 10.94%. Արաբիլ վարչական շրջան 97,932, գրավության մասնակիցների թիվը 8,041, կամ 8.21%. Դավթաշեն վարչական շրջան 37,741, գրավության մասնակիցների թիվը 3,444, կամ 10.52%. Էրեբունի վարչական շրջան գրավելու իրավունք ունեցող անձանց թիվը 94,069, մասնակիցների թիվը 8,747, կամ 9.3%. Կենտրոն վարչական շրջան 96,476, մասնակիցների թիվը 7,026, կամ 7.28%. Մալաթյա Սեբաստիա վարչական շրջան 108,804, գրավության մասնակիցների թիվը 10,535, 9.77%. Նոր վարչական շրջան 101,124, գրավության մասնակիցների թիվը 10,187, կամ 10.7%. Նոր Մարաշ վարչական շրջան 10,868, մասնակիցների թիվը 1,072, կամ 9.86%. Նուբարաշեն վարչական շրջան 8,301, գրավության մասնակիցների թիվը 954, 11.49%. Շենգավիթ վարչական շրջան գրավելու իրավունք ունեցող անձանց թիվը 113,850, գրավության մասնակիցների թիվը 12,328, կամ 10.83%. Եվ քանակյաց ձեթում վարչական շրջան 58,992 ընտրողներից գրավել է 5,078, կամ 8.61%. Այսպիսով, ժամը 11:00-ի դրությամբ Երևան քաղաքում գրավելու իրավունք ունեցող 848,343 ընտրողներից գրավությանը մասնակցել է 79,686, կամ որ նույնն է 9.39%։ Շնորհակալություն Տիկին Կարապետյան, ես տեղեկացնեմ, որ այս տվյալները հրապարակվում են նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովի համացանցային կայքում։ Ես հիշեցնեմ, որ ժամը 12:35 կենտրոնական ընտրական հանձնաժողովի տեղեկատվական կենտրոնում հյուրընկալում ենք Հայաստանի Հանրապետության ոստիկանության վեցի աշխատակազմի ղեկավար, ոստիկանության գնդապետ Մերուժան Հակոբյանին։ Պարոն Հակոբյանը կներկայացնի տեղեկություններ մինչև քվեա